Ողջույն, սիրելիներես։ Օրվա կարևոր ժամերն են ապրիլի 12-ի համար։ Հարգելի խոյեր, եթե ցանկանում եք դրական արդյունքներ ունենալ, ապա ձեր գործերը պլանավորեք ժամը 15:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածում։ Եվ իհարկե կարող եք կրել մի փոքր գոնե կարմիր երանգ ձեր վրա։ Հարգելի ցուլեր, ձեզ համար բարենպաստ ժամերն են ժամը 16:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածը։ Եվ իհարկե կապույտ երանգը կարող եք կրել։ Հարգելի եկվորյակներ, ձեզ համար բարենպաստ ժամերն են ժամը 10-ից մինչև 12-ը ընկած ժամանակահատվածը առավոտյան։ Եվ իհարկե լավագույն երանգը, որպեսզի պետք է կրեք, դա կրեմագույնն է։ Հարգելի խեցգետիններ, ձեզ համար բարենպաստ ժամն է առավոտյան ժամը 10-ից մինչև 11-ը ընկած ժամանակահատվածը։ Եվ իհարկե կարող եք կրել բորդոյի կարմիր երանգը։ Հարգելի առուտներ, ձեզ համար բարենպաստ ժամանակն է համարվում ժամը 14-ից մինչև 16:00 ընկած ժամանակահատվածը։ Եվ իհարկե կարող եք կրել դեղին երանգը։ Հարգելի կույսեր, ձեզ համար բարենպաստ ժամերն են ժամը 10-ից մինչև 11:30 ընկած ժամանակահատվածը։ Եվ իհարկե կարող եք կրել կրեմագույն երանգը։ Հարգելի կշարքներ, ձեզ համար բարենպաստ ժամանակն է ժամը 14:15-ից հետո ամբողջ օրվա ընթացքում։ Այդ ընթացքում դուք կտեսնեք մեծ հաջողություն և իհարկե կարող եք կրել շագանակագույն երանգը։ Հարգելի կարիչներ, ձեզ համար բարենպաստ ժամն է 15:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածը և իհարկե կարող եք կրել մանուշակագույն երանգը։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ համար ժամ գոյություն չունի, բայց այդ օրը լավ կլինի ավարտին հասցնեք բոլոր կիսատ մնացած գործերը և այն էլ իրավական գործերը, որպեսի հետագայում չանդրադառնաք կրկին այդ հարցերի լուծմանը։ Հարգելի աջակցություններ, ձեզ համար բարենպաստ ժամն է 15:30-ից մինչև ժամը 18:00 ընկած ժամանակահատվածը և իհարկե կարող եք կրել դարչնագույն երանգը։ Հարգելի ջրհոսներ, ձեզ համար բարենպաստ ժամանակն է 15:20-ից մինչև 16:30 և իհարկե կարող եք կրել մանուշակագույն երանգը։ Հարգելի ձկներ, առավոտյան 11-ից մինչև 13-ը ընկած ժամանակահատվածը ձեր հաջողակ ժամերն են։ Եվ իհարկե կարող եք կրել սպիտակ գույնը։